Վատ նորություն ունենք իհարկե։ Հա, ուրեմն դատանը որոշեց, իհարկե մի քանի տոկոս հույս ունենք, որ պաշտպանների բերած փաստարկներով ինչ որ պատի վրա ճաք կա, բայց փաստորեն չկար։ Ուրեմն որոշել է Սրբազանին կալանավորել 2 ամիս ժամկետով, ընդ որում նաև սահմանափակել են շփումները, բացառությամբ մերձավոր ազգականների և պաշտպանների, բացառությամբ իրենց մնացածի մասով շփումներն էլ են սահմանափակել։ Մենք այս որոշումը 10 օրյա ժամկետ ենք ունենալու բողոքարկելու, երբ որ կստանանք, սա քաղվածքն ենք ստացել, երբ որ կտան ամբողջական տարբերակը կբողոքարկենք։ Որտեղ է տեղափոխվելու այստեղից, որ քրեակատարով։ Արդեն տեղյակ Ենթադրվում է Նախնական Նուբարաշեն, նախնական այդպես գիտենք։ Իսկ ինչու Նուբարաշեն։ Դե Չգիտենք։ Իսկ ձեր դուրս գալուց հետո ասացին, թե երբ կտեղափոխեն, որտեվ այստեղ մեքենաների շարժ դեռևս չի եղել։ Չէ, դե հիմա Ինչպես եք գնահատում այս որոշումը, ինչքանով է այն իրավական։ Բացահայտ, ապօրինի, անհիմն։ Բացահայտ։ Իրավական խայտառակություն։ Վարչապետի գրառումները որքանով են ազդեցություն ունեցել այս որոշման կայացման վրա։ Ըստ էության 4 գրառում արեց վարչապետը, դեռևս դատական նիստը չսկսված։ Ես կարծում եմ, գրառումներով չեն ազդեցություն գործում։ Նաև հեռախոսազանգերի կամ այլ միջոցներով կարող են ազդեցություն գործել, դե գրառումներով բոլորի վրա ազդեցություն գործում։ Միանշանակ դատավորը անկախ չէր, իրեն հայտնված բացարկները հիմնավոր էին, նա մերժեց և վստահ եմ, որ հենց այդ բացարկների հիմքերն առկա են։ Պատճառաբանական մասը չունեք, չէ՞ դեռևս։ Չէ, միայն բան ունենք, քաղվածք ունենք։ Այսպես ասեմ, ինչպես արդեն նշել, հանցագործություն չկա։ Չկա այդ հանցագործություն կոչվածը, չկա։ Այս վարույթը կավարտվի, դատական նիստի ձայնագրությունը կհրապարակայնացնենք ու այս իրավական խայտառակությունը դատավորի մասնագիտական և ոչ անկախ և ոչ պրոֆեսիոնալ վիճակը սենց ակնհայտ կլինի, մասնագիտական խայտառակություն է դատական նիստում տեղի ունենում, միանշանակ։ Իսկ հետո արդեն որոշումը կլինի, որոշման բովանդակությունից կխոսենք։ Արքեպիսկոպոսը ինչ որ բան ասաց այդ որոշումը լսելուց հետո։ Չէ, իր, այսպես եմ, ինքը ոնց որ պատրաստ էր, այո, պատրաստ էր այդ որոշմանը։ Այսքանը, Ժորժ ջան։ Ձեզ շնորհակալություն, այստեղ ամբողջ գիշեր այստեղ եք անցկացրել։ Շնորհակալություն զորակցության համար։ Լավ մնացեք, հաջողություն ձեզ։ Մելգոնյանից այլ բան չեք էլ սպասում։ Բացարձակապես, բացարձակապես։ Իրեն հատուկ են այս գործը մակագրել բոլորի մեջից ու ինքը անզոր դատավոր է այս հարցում, բացարձակապես։